Շնորհակալություն Տիկին Բաղդասարյան, բարի ձեզ հարգելի հայրենակիցներ։ Կարճ կցանկանայի ամփոփել այն հիմնական գործընթացները, որոնք կազմակերպված են եղել նախորդ շաբաթվա ընթացքում և այսօրվա դրությամբ եղած վիճակը։ Գիտեք, որ բռնի տեղը անված մեր հայրենակիցներին աջակցության նպատակով նախորդ շաբաթվա սկզբում հաստատվեց միանվագ դրամական օգնության ծրագիրը, որի շահառու են հանդիսանում գործնականում բոլոր մեր բռնի տեղը անված հայրենակիցները, այս ծրագիրը որևէ այլեական սահմանափակում չունի։ Հիմնական պահանջը այն է, որ դրամական աջակցությունը ցուցաբերվելու է անկանխիկ այն բոլոր մեր հայրենակիցները, ովքեր ունեն քարտային հաշիվներ, իսկ նրանք արդեն ըստ մեր ունեցած տվյալների 50,000-ը գերազանցող թվով անձիկ են վերջին օրերին, երկու օրում մեծամասամբ արդեն ստացել են իրենց դրամական փոխադրամետև ուրբաթորը կենտրոնական բանկի տրամադրած տեղեկությունների համաձայն մենք ունենք այդպիսի ավելի քան 50,000 քարտատեր, ովքեր էլ նույն օրվա դրությամբ համապատասխան դրամական աջակցության միջոցները ստացել են իրենց հաշիվների վրա։ Եթե ինչ-որ մեկի հաշվին ֆիզիկապես դրամական միջոցը դեռևս մուտքագրված չէ, դա նշանակում է ընդամենը առևտրային բանկերում բաց են իրենց հաշիվները, և երկրորդ խումբը, ովքեր պետք է միանան դրամական փոխանցումները ստացողներին, դա այն ծնողներն են, ովքեր իրենց երեխաների համար համապատասխան տվյալները գրանցելու արդյունքում կունենան նաև անչափահաս երեխաների համար փոխանցումները ստանալու, այդ դրամական աջակցության միջոցները ստանալու իրավունք։ Հույս ունեմ, որ գալիք շաբաթվա ընթացքում այս հարցը հիմնականում կարգավորված կլինի։ Մենք գիտենք իհարկե, որ շատ հարցեր են առաջանում, այդ հարցերի պարզաբանումների համար բացված է Թեժգիծ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության միասնական սոցիալական ծառայությունում։ Մեր գործընկերները վերջին օրերի զանգերի և հարցումների ծավալի էական ավելացումը հաշվի առնելով նաև սկալիորեն ավելացրել են այդ զանգերին պատասխանելու համար նշանակված անձանց քանակը։ Այնուամենայնիվ, եթե որևէ դեպքում նախ մարդիկ չեն կարողանում ժամանակին ստանալ իրենց կողմից տրված հարցերի պատասխան տեխնիկական պատճառներով, ես դրա համար նախ ներողամտություն եմ խնդրում, հետո նաև ուզում եմ վստահեցնել, որ ժամանակային առումով այդ խնդիրը կկարգավորվի, երբ որ ինտենսիվությունը զանգերի կթեթևանա և հարցերը համապատասխանաբար կպարզապանվեն, բոլորը հնարավորություն կունենան իրենց հարցերի վերաբերյալ ստանալ հստակ սպառիչ պատասխաններ, աջակցություն գրանցումների, ապա բոլոր դրամական միջոցները փոխանցված կլինեն։ Երկրորդ կարևոր հարցը, ինչի մասին ուզում եմ տեղեկացնել, այն է, որ մենք արդեն վերջին օրերի ընթացքում բավական զգալի առաջընթաց ունենք բնակության ծախսերը հոգացում դրամական աջակցության ծրագրի մանրամասները մշակելու ուղղությամբ։ Մի շարք աշխատանքային քննարկումներ ենք ունեցել գործընկեր նախարարությունների ներկայացուցիչների հետ, գործնականում գաղափարը մշակված է և պատրաստ են ներկայացվելու կառավարության քննարկմանը։ Հուսով եմ, որ առաջիկա 5-7 օրը այդ որոշումը նույնպես կառավարության կողմից կհաստատվի և բոլոր մեր հայրենակիցները հնարավորություն կստանան նաև դառնալ շահառու այս աջակցության ծրագրի։ Այստեղ ուզում եմ հիշեցնել, որ այս աջակցության հիմնական շահառու կհանդիսանան այն հայրենակիցները, բռնի տեղը անվածները, ովքեր Հայաստանում չունեն բնակարան կամ բնակելի տուն և շարունակում են գտնվել այստեղ։ Այսինքն, եթե կան մարդիկ, ովքեր Հայաստանից մեկնել են, բնականաբար նրանց աջակցություն չի տրամադրվի, կան մարդիկ, ովքեր ունեն իրենց բնակարանները, ընդունության կարիք, մնացած բոլորը կստանան այդ դրամական աջակցությունը։ Հիշեցման կարգով ուզում եմ նորից նշել, որ աջակցությունը պետք է կազմի 40,000 մարդու հաշվով, անկախ տարիքից, անչափահաս կամ չափահաս, բնակության փոխադրումը 10,000 դրամ կոմունալ ծախսերի փոխհատուցման նպատակով։ Այստեղ իհարկե մանկը, որ մենք որոշակի օրենք նաև մարդկանց իրենց հիմնական բնակության վայրեր տեղափոխվելու աջակցությանը, մենք մեծածավալ տեղեկություններ ենք փորձում հավաքել մարզերում առկա բոլոր այն հաստանելի բնակարանների վերաբերյալ, որոնք որ կարող են տրվել վարձակալական հայրենակիցներին, որովհետև այստեղ տեղեկացվածությունը շատ կան, որ շատ լինեն, այնքան մեր հայրենակիցները ավելի մեծ հնարավորություն կստանան ընտրության և առավել համաներով իրենց միջնաժամկետ կացությունը կազմակերպելու հարցում։ Այս հարցում մենք նույնպես խնդրել ենք մեր մանիտար կենտրոնի
Ռոտոնի բոլոր աշխատակիցներին, կամավորներին, որ պես եւ որ աջակցեն տեղեկությունները հասանելի դարձվեն մեր հայրենակիցների համար, որ այդ ընտրությունը նույնպես տեղի ունենա արագ եւ որքան հնարավոր է ըստ կարիքների։ Ինչու եմ սա հատկապես շեշտում, որովհետեւ զուգահեռաբար գիտեք երրորդ գործընթացն է տեղի ունենում, մեր բազմաթիվ հայրենակիցներ արդեն աշխատանքի հարցերն են փորձում կարգավորել եւ որքան շուտ կողնորոշված դինեն, թե որտեղ է հնարավոր լինելու երկարաժամկետ, միջնաժամկետ, այսպես ասենք, առայժմ, որովհետեւ մենք այդ դրամական աջակցության ծրագիրը նախատեսել ենք առաջիկա 6 ամիսների համար, այդ երկու որոշումները կարող են զուգորդվել, այսինքն մեր հայրենակիցները բնի տեղահանված մարդիկ կարող են միաժամանակ ընտրել բնակության վայր, որը հարմար է նաև իրենց զբաղվածության հարցը ճիշտ կազմակերպելու առումով։ Գիտեք նաև, որ արդեն Տիկին Բաղդասարյան նշեց երկու կարևոր ցուցանիշ, առաջինը այն է, որ բազմաթիվ հայրենակիցներ առողջապահության առաջնային ուղակում գրանցումներ են կատարել, այսինքն ընտրել են այն պոլիկլինիկաները կամ ամբուլատորիաները, որտեղ իրենք իրենց համար նախընտրելի եղանակով կդիմեն առաջին բուժօգնության համար։ Սա մենք շատ կարևոր ցուցանիշ ենք համարում, քանի որ մարդիկ գիտեն, թե առողջապահական խնդիրներ առաջանալու դեպքում ուր պետք է դիմեն։ Ովքեր դեռևս չեն այդպիսի գրանցումներ անել, նորից ուզում եմ վստահեցնել եւ տեղեկացնել, որ առաջնային առողջապահական հաստատությունները պատրաստ են եւ սպասում են այդ գրանցումներին, ինչը նշանակում է, որ իրենց մոտ հաշվառելուց հետո նաև հասանելի կդառնան այն անհրաժեշտ բուժօգնության ծառայությունները, որոնք այդ մարդկանց համար վճարվում են պետության կողմից։ Հաջորդ հարցը իհարկե աշակերտների դպրոցներում կցագրման հարցն է։ Տեղեկացված ենք, որ ինչպես Տիկին Բաղդասարյանը նշեց, ավելի քան 40% արդեն գրանցված են համապատասխան դպրոցներում, մենք հիմնականում հանրակրթական հաստատությունների մասին ենք այս դեպքում խոսում։ Հուսով ենք, որ առաջիկա շաբաթվա ընթացքում այս ցուցանիշը կմոտենա 100%-ին, որովհետև ոչինչ չի խանգարում, որ մարդիկ արագորեն ընտրեն այն դպրոցը, որտեղ իրենց երեխաները կհաճախեն հանրակրթական կրթություն ստանալու համար։ Մենք հասկանում ենք իհարկե, որ այստեղ որոշակի դեռևս հոսունակի արձանագրվել, որովհետև մարդիկ ժամանակավորապես տեղակայված են մի բնակավայրում, եթե որոշեն, որ վարձակալության բնակարանը պետք է լինի մեկ այլ մարզում կամ այլ բնակավայրում, հնարավոր է դա առաջացնի։ Նույնիսկ այդ հորդորում ենք երեխաներին դպրոցից հետ չգցելու համար ընտրվեն այն դպրոցները, որոնք առավել հարմար են, մոտ են իրենց բնակության ներկավայրին, հետո երբ որ այդ որոշումները կկայացվեն, նաև այդ տեղափոխությունները սահուն ձևով կիրականացվեն նաև գրանցումների առումով։ Տեղեկացված ենք նաև, որ մոտ 300 ուսանողներ, ովքեր բարձրագույն կրթության շարունակության անհրաժեշտություն ունեն, դիմել են արդեն համապատասխան բուհերին, իրենց որոշումներն են կայացրել, թե որտեղ պետք է շարունակեն իրենց բարձրագույն կրթությունը։ Մենք նաև գալիք շաբաթվա ընթացքում նախատեսում ենք հաստատել այն կարգը, որով աջակցություն կցուցաբերվի այդ ուսանողներին, եթե դա վճարովի ուսում է, իրենց ուսումը շարունակելու հարցում, եւ այդ հարցը նույնպես կկանոնակարգենք։ Իհարկե ամենակարևոր հարցը երկարատև զբաղվածության ծրագրերն են։ Երեկոյան 3 էկոնոմիկայի նախարարը հյուր էր այստեղ եւ այս տաղավարում բավական մանրամասն պարզաբանեց, թե էկոնոմիկայի նախարարությունը ինչպիսի միջնաժամկետ աջակցության ծրագրեր է պատրաստել մեր հայրենակիցների զբաղվածության հարցերը կարգավորելու համար։ Եվս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որ մեզ համար դա չափազանց կարևոր գերակայություն է, որովհետև մենք համոզված ենք, որ յուրաքանչյուր ընտանիք իր բարեկեցությունը կվերագտնի, իր բնականոն կյանքին կվերադառնա այն ժամանակ, երբ որ զբաղվածության հետ կապված հարցերը կարգավորված են, իսկ մենք հիմա մշակում ենք այն ծրագրերը, որոնք պետք է թույլ տան, որ մարդիկ ընտրեն զբաղվածությունը ըստ իրենց մասնագիտության եւ նախասիրությունների։ Հայտարարված է եղել, որ կան բավականաչափ ուսուցչական աշխատանքային տեղեր, առողջապահական ոլորտի կազմակերպություններն են պարբերաբար թարմացնում եւ աշխարհագրությունը եւ աշխատատեղերը, որոնք հասանելի կդառնան առողջապահության ոլորտում մասնագիտացված անձանց համար։ Մասնավոր ոլորտի շատ կազմակերպություններ պատրաստակամություն են հայտնել եւ արդեն իսկ աշխատանքի առաջարկ են արել այն մարդկանց, ովքեր ունեն համապատասխան մասնագիտական պատրաստվածություն, եւ ես վստահ եմ, որ այս գործընթացները կշարունակվեն։ Բնականաբար, ինչպես էկոնոմիկայի նախարարը 3 նշեց, մենք հատուկ աջակցության ծրագրեր կիրականացնենք այն ծերերի եւ ծերներեսների համար, գործարարների համար, ովքեր իրենց
միջոցները համալրելու եւ պետական աջակցության կարիք կունենան բիզնեսը շարունակելու համար, սա առանձին ոլորտ է, որի մանրամասները նույնպես մենք առաջիկա շաբաթների ընթացքում կմշակենք եւ կներկայացնենք հաստատման։ Այս պահին թերևս այսքանը, ես կարծում եմ, որ այս ձևաչափով մեր քննարկումները եւ տեղեկությունները կարևոր են, որպեսզի մարդիկ կարողանան իրենց միջնաժամկետ որոշումները կայացնել։ Առաջիկա շաբաթների ընթացքում մենք նաև մեծ ծավալի աշխատանք ենք նախատեսում իրականացնել տեղահանված մեր հայրենակիցների երկարատև նկատառումները պարզելու, նաև բնակության վայրերի ընտրության հետ կապված հարցերը հասկանալու համար, որովհետև երկարատև աջակցության ծրագրերը դրանք էականորեն տարբեր կլինեն նրանից, ինչ որ մենք հիմա առաջարկում ենք կարճաժամկետ խնդիրների լուծման համար, որովհետև եթե կարճաժամկետում ամենակարևորը կեցության հետ կապված հարցերն են, բարձակալության վճարների հետ կապված հարցերն են, թերևս առաջին զբաղվածության հետ կապված հարցերն են, ապա երկարաժամկետում այդ խնդիրները ավելի կայուն կարգավորումների կարիք ունեն, և մենք այդ ուղղությամբ նույնպես առաջիկա մեր շաբաթների քննարկումների արդյունքում կներկայացնենք որոշակի արդեն նկատառումներ, օգնելու համար այն մարդկանց, ովքեր իրենց որոշումները պետք է կայացնեն թե աշխատատեղերի և թե բնակության վայրերի ընտրության հարցում։ Շնորհակալ եմ։